Չես իմանում ոնց կանգնես, որ երկու կողմին էլ բարձրացնես։ Այստեղ կանգնողների համար ասեմ, որ լեփլեց ունեմ միջև այս ծայր և միջև այն ծայր։ Ողջույն մեր ժողովրդին։ Ցանկացած պետությունում սենց խայտառակ պատերազմից հետո, այս խայտառակությունից հետո մարդ սուս ու փուս դուրս կգար կգնար։ Կամ իր կուսակցությունը կպարտադրեր, կամ ազգային ժողովը կպարտադրեր։ Մենք տարբերվում ենք մյուսներից, մեր մոտ այդպես չէ։ Հերիք չի չեն գնացել, դեռ իրանք հողորտում են, ինչ-որ նոր ծրագրեր են առաջարկում։ Թուրքիայի, Ադրբեջանի հետ բարեկամություն։ Պատերազմը ավարտված չէ։ Մենք ապրում ենք զինադադարի օրեր։ Եվ դրա մասին է հայտարարում և Թուրքիան, և Ադրբեջանը։ Իրան ժողովրդին ուղորդելով, որ պետք է ոչնչացնել հայերին, վերցնել Երևանը, վերցնել Սյունիքը։ Ու այդ պայմաններում երկրի ղեկավարները ասում են, որ պետք է ընկերություն, բարեկամություն անենք Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Ժամանակներ կար, որ դրա համար գնդակահարում էին։ Ափսոս այդ ժամանակներ անցան։ Իրենք համառորեն տեղից չեն գնում։ Հիմա ես մի պահ պատկերացնում եմ, որ Հիտլերը այդպես վարվեր։ Պատերազմից մի ամիս առաջ կապիտուլացիայի պայմանագիրը ստորագրեր և նշանակեր ընտրություններ։ Մենք այժմ չենք ունենա այսպիսի հզոր Գերմանիա։ Գերմանացիները հասկացան, որ այդ ֆաշիզմի էջը պետք է փակել, դատապարտել, որպեսի բացվի նոր էջը։ Միջև պատմության մի էջը չփակվի, նոր էջ չի բացվելու։ Հիմա մենք գտնվում ենք այս խայտառակ էջի մեջ և չենք կարողանում այդ էջը մի հատ շուռ տալ։ Իսկ հաջորդ էջում մեզ սպասում են բազմաթիվ բարդություններ և հսկայական հնարավորություններ։ Ու փաստորեն այս էջը զորով պահելու պատճառով մենք չենք ստանում այն առավելությունները, որոնք կարող էինք ունենալ, եթե էջը կարողանայինք թերթել։ Ութսունական թվականների վերջում աշխարը մտավ մի նոր էջի մեջ։ Խորտակվում էր Խորհրդային Միությունը, վերջանում էր սառը պատերազմը, աշխարը մտնում էր մի հատ նոր երևույթի մեջ։ Եվ բոլորը սպասում էին, որ առջևում սկսվելու է մի հատ ոսկե դար։ Մենք այն ժամանակ ուժեղ էինք, և մենք կարողացանք օգտվել այդ առիթից։ Մենք ստեղծեցինք մեր պետությունը, մենք կարողացանք ստեղծել բանակ, կարողացանք հաղթել, ճիշտ է, չօգտվեցինք բոլոր այն հնարավորություններից, որը տալիս էր այդ էջը, բայց մենք կարողացանք օգտվել այդ էջից։ Հիմա նույնը կատարվում է նորից աշխարում, ոնց որ 80-ական թվականների վերջներ, հիմա աշխարում նոր էջ է բացվում։ Մեծ պայքարներ են սկսվում, նոր հնարավորություններ են ստեղծվում, բայց մենք մնացել ենք այդ էջի վրա։ Նիկոլ Փաշինյանին ոչ միայն պետք է վրընդել իր արածների համար ու իր անշնոր կառավարման համար, այլ ինքը հիմա տեղում նստելով ուտում է մեր ապագան։ Մեզ զրկում է ապագայից։ Այդ ապագան բարդ է լինելու, որտև նոր հնարավորություններ օգտագործելու համար մենք պետք է կարողանանք վերականգնել նաև այն, ինչ որ ունեցել ենք։ Վերականգնենք բանակը, վերականգնենք մեր սահմանները, վերականգնենք Արցախը, այդ ամեն ինչը պետք է անենք, որ կարողանանք այս նոր խաղի մեջ առավելություններ ստանանք։ Նորից կրկնում եմ, ինքը ոչ միայն կերավ մեր անցյալը, ինքը հիմա ուտում է մեր և մեր երեխաների ապագան։ Ամենահետարքիր ու բարդ ժամանակաշրջանն է մեր տարածաշրջանում, մենք խաղալիք ենք, մենք գործող չենք։ Այս վիճակում ենք գտնվում։ Ոնց է ինք այդ էջը պահում։ Ուժային մեթոդներով, ուժի միջոցով, ոչ թե օրենքի միջոցով։ Նա նվաստացրեց բանակը շտաբի պետին հանելով և դատարաններ ուղարկելով։ Մեր բանակը, որը ճիշտ է պարտություն կրեց,
բայց մենք հպարտանում ենք մեր բանակով, մենք գիտենք, որ մեր բանակը կարելի է դարձնել հաղթողին, նվաստացրեց բանակը, որպեսզի բանակը իրան դեմ չլինի։ Բայց բանակը մեկ է իրան դեմ է, եւ մի օր ոտքի է բարձրանալու։ Նա կաշառեց ոստիկանությանը։ Բայց եթե կաշառ տալիս են, պարտադիր չի, որպեսզի դիմացին անի այն, ինչ որ դու ուզում ես։ Այդ ինքը սխալ է կարծում։ Ազգային անվտանգության ծառայությունը դարավ Նիկոլի անվտանգության ծառայություն։ Այս պայմաններում, երբ որ մենք շրջապատված ենք ճշնամիներով, այս պայմաններում, երբ որ Հայաստանում վխտում են լրտեսական ցանցերը, ազգային անվտանգությունը զբաղված է միայն եւ միայն Նիկոլին պաշտպանելով։ Դատախազությունը զբաղված է իր հակառակորդներին չեզոքացնելով։ Մենք հիմա գտնվում ենք այդ վիճակում, այսինքն ինքը կիրառում է ուժ, որպեսզի մնա իշխանությանը։ Եվ խաղաղ ցույցերով դա չի գացնի։ Ուժին պետք է հարկադրել ուժ։ Եվ հիմա հարցը դրված է ոչ միայն մենք պետք է իրար հետ հավաքվենք և կիսվենք մեր մտքերով, մենք պետք է կարողանանք ստեղծենք ուժ։ Եվ այդ այն ուժը պետք է լինի ժողովուրդ, սեղ մեծ քանակությամբ ժողովուրդ կա, բայց մենք ամբողջ ժողովրդին ոտի կանգնացնենք։ Մենք պիտի աշխատենք ամեն օր, մենք պիտի զբաղվենք քարոշչական գաղափարական աշխատանքով, մենք պետք է զբաղվենք կազմակերպական աշխատանքով, մենք պետք է գնանք շրջանները հանդիպենք և ամեն տեղ ստեղծենք մեր կառույցները և ոտքի բարձրանանք։ Եվ մի օր, մի հատ X օր ամբողջ ժողովուրդով կբարձրանանք ու մի օրում երկորում պետք է ոչնչացնենք ամեն ինչ։ Այժմ այս օրվանից մենք նախապատրաստվելու ենք այդ X օրին։ Եվ նորից ասում եմ, ուժին պետք է հակադրել ուժ։ Խաղաղ խոսակցությունները չեն օգնի, բայց այդ ուժը դա ոչ թե 1000 կամ 2000 երիտասարդներ են, որոնք չապարները ջարդելով մտնում են շենքերը, ոչ, այդ ուժը մեր ժողովուրդն է, եւ պետք է հաղթեն ոչ թե 1000 հոգի կամ 100 հոգի, պետք է հաղթի մեր ժողովուրդը, որպեսզի այս ընկճված վիճակից նորից ոտի կանգնի, տեսնի, որ ինքը կարողանում է հաղթել։ Դա է մեր ճանապարհը։ Ես քանի որ լավ հետևում եմ ինչ է կատարվում աշխարհում, ես տեսնեմ ինչ նոր հնարավորություններ են ստեղծում մեր ազգի առաջ, ինչ առավելություններ մենք ունենք մեր սփյուռքով, մեր տարածքով, մեր տեղով, և ոնց կորցնում ենք այդ հնարավորությունները, օրեցօր կորցնում ենք այդ հնարավորությունները, միայն որտեղ մեկը զորով էջը պահել է, սոսնձել է և չի թույլ տալիս այդ էջը շուռ տալ։ Նորից կրկնում եմ, ինքը ոչ կերավ, ոչ միայն կերավ մեր անցյալը, ինքը այժմ ուտում է մեր և մեր երեխաների ապագան։ Թույլ չենք տա։ Ես այն ձեր բանը, որ ասում եք առանց Նիկոլ Հայաստան, դուրս չի գալիս, չեմ ուզում իր անունը տա, հաղթանակ, հաղթանակ, հաղթանակ։ Պարոն Մանուկյան, ոչ